Երիտ է լավագույն դարպասապահը Հայաստանի առաջնության գրողում է նոան, գերազանց ճեղքեցին պաշտպանությունը և իմա պետք է փոխանցում կատարել, ուշացրեց այս դրվագում։ Հրա հետևում է փոխանցում բարձրից դեպի Տուգանային հրապարակ և ինչ է անում այստեղ Գևոր Կասպարովն է երևի թե, բայց նաև որպես վտանգավոր է արված և գոլ, բացված է հանդիպան Աշիվը 1-0։ Չեմ սխալվում, օգտվեց Դանուս Պատարուն կայծակնային հրթիռային արագությամբ ուղակի խլեց գնդակ, այստեղ պետք է կրկնապատկեր նայել Կրիչկովը, փոխանցում կատարեց, չկար այստեղ կանոնների խախտում իհարկե և փայլուն արված կատարեց, ոչ մի շանս չուներ Գևոր Կասպարովն այս դրվագում, բայց իրոք մեղավոր էր այս դրվագում Աղվան Դավոյան ու ուշացավ, հետևեց կրնկով փոխանցում սահմանը դիմային գծի, այո, ոչ-ոք չհասցրեց խանգարել Դանուս, իսկ մենք եվս մեկ անգամ դիտում են գոլի կրկնապատկերը, նորից տեսնում ենք ինչպես այն Ռուդիկ Մկրտչյանը դիտարկում է որպես Հայաստանի հավաքականի թեկնածու հարված դարպասին, սա երկինք դեպի, երկրորդ հարկում Դիոբալդ դեպի Արտյոմ Սիմոնյանը, շատ ճիշտ որոշում կայացրեց Սիմոնյան, Կիրիլ Բոր արված, խոսել է, որ ստանդարտ դիրքը վտանգավոր է, գրեթ զենքն էր ստանդարտ դիրքը, իսկ հիմա պարզապես բոլորն են վտանգավոր, փոխանցում Տուգանային հրապարակ Ունպարովի խաղի ամենա վտանգավոր է, իսկ ինչ այստեղ 11 մետրանոց է նշանակում Շահեն Աղայանը, Մերկատի հարված և գոլ, այո, Արման Ասլանյանը աշիվ արված էր, աշալի արված էր հրապարակ, խացում, հարված Կասպարով, Գևոր Կասպարով, գնդակի մոտ է Արման Ասլանյանը, բայց երկար է մտացում Ասլանյանը, խաղում է Գևորքյանի հետ, շատ լավ փոխանցում է և հեռացնում է գնդակն այստեղ, հակետայինի դիրքում, կամ հակառակը պետք է լինի, ուրիշ տարբերակ չկա, բայց Դեդեչկոն փակում է կենտրոնական պաշտպան, վտանգավոր է, այստեղ մնացին գնդակով Շիրակի ֆուտբոլիստները Դավոյանին և Մորիկոնեն, շատ տա փոխանցում է կատարում դեպի Ասլանյանը, Ասլանյանը շրջվում է, հարվածել է պետք իմա հարված և իմեր ուծե բորը լքի խաղադաշտը, վտանգավոր է Դիոբալդ, ոչ ստացվեց հարվածը, Պավել պատրաստ է Արզոյան արված աղբյուրների ընդա հաստատ է, Ազարով արված բարձր էր, ուշացրեց Դիոբալդը, Լավրիշև փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Սպատարու դեպի ձախ, Սանա Գոմեշ փոխանցում, 11 մետրանոց, կլին և այսպես, Ազարով արված գոլ, 2-1, գոլը տոնել այսպսի ձև, սա պանտաստիկ է ուղակի, այն ամեն ինչ անում է նոան արհասարակ, նոայի մարկետինգի խումբը, մարզաշապիկների պրեզենտացյան, ահա տեսեք, բրավո, 2-1, կոտրվեց Սարույցը, 20 հոպե ունի, բայց Գյումրի Շիրակը այս խաղում ոչ-ոքի կորզելու համար, բայց երկու ֆուտբոլիստ կորցրեց, դիտեք կրկնապատկերը անմարդկային սառնասրտությամբ վիրացրեց ուղակի այս հարվածը, այս 11 մետրանոցը, Գևոր Կասպարովը պանջում էր, և այնպես ինչպես ցանկանում է Հովանիսյան արված, կրծքով է կացեցնում գնդակը, եվս մեկ արված, դարպասաձողն է փրկում, իսկ այստեղ ինչ կի հիանալի խաղաց, կորցրեցին գնդակը Սանա Գոմեշ, փոխանցում, արված, և ինչ է անում այստեղ Վլադիմ,
Հերուն ուշադի հովով։ Փոխանցում դեպի Տուգանային հրապարակ եւ Կասպարով։ Փոխանցում Բենիկ Հովանիսյանը ուղարկում է գնդակը դեպի դարպաս, դա չէական է։ Եվս մեկ փոխանցում Կասպարով հերացնում է գնդակը, ոչ շատ վստահ, այ հիմա վստահ։ Չկար այստեղ խախտում։ Իսկ ինչ էր սա, եթե ոչ խախտում։